Geopolitical հերուստան կերության շրջանակում ԱՄՆ-ի հայ գրողների միության վերնատան հյուրերը հաղորդաշարն է եւ ձեզ հետ կրկին ես եմ արձակագիր Մարգարիտ Դերանցս։ Սա 2017 թվականի մեր Անդրանիկ հարցազրույցն է։ Երբեք ուշ չէ շնորհավորանքների, բարի խոսքերի, մաղթանքների համար, ուստի ես իրավունք եմ վերապահում ինձ եւ ԱՄՆ-ի Հայ գրողների միության կողմից շնորհավորում եմ ձեր նոր տարին եւ սուրբ ծնունդը, սիրելի հերուստադիտող։ Թող տիրոջ աստվածային լույսը մտնի մեր սրտերը եւ մաքրի մեր հոգիները։ Թող Հայաստանի սահմաններին լինի խաղաղություն եւ հայ մայրերը արժանանան իրենց զավակների վերադարձին։ Բարգավաճող խաղաղ հայրենիքի տարի եմ ցանկանում ձեզ, սիրելի հայ ժողովուրդ, եւ նաեւ հոգեւոր վերածնունդ եւ արթնություն, որովհետեւ տնտեսական վերելքից առաջ պետք է լինի քաղաքացու մտքի փոփոխությունը։ Վերադառնանք մեր հոգեւոր արմատները, վերադառնանք մեր աղոթքի ոսկեղենիկ սենյակը։ Այսօր մենք հրաշալի հյուր ունենք՝ գեղանկարիչ, դիմանկարների մեծ վարպետ, նկարիչ Էդիկ Մանուկյանը։ Բարով եք եկել մեր տաղավար։ Բարով ձեզ։ Եվ շատ շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար։ Համեցեք։ Ես ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում եւ հուսով եմ, որ ձեզ մոտ ամեն ինչ լավ է։ Այո, շնորհակալություն։ Միչև հարցազրույցը սկսելը, ես կուզենայի կարճ համառոտ ներկայացնել խոսքեր, որը ասվել է ԱՄՆ-ի հայ գրողների միության նախագահի կողմից, Վազգեն Վանատուրի կողմից, եւ նաեւ գիտեմ, որ դուք միության համագիրներն եք եւ ձեր հյուրասեր արվեստանոցը դրամադրել եք միության վարչության նիստերին եւ ձեր պատվին մենք կազմակերպել ենք միջոցառում երեկո եւ նաեւ բարգեւատրել եք պատվոգրով։ Եվ հիմա ես հակիրճ կներկայացնեմ գրականագետ բանաստեղծ Վազգեն Վանատուրի խոսքերը։ Գեղանկարիչ Էդվարդ Մանուկյանը գույնի համանվակային գեղագետ է։ Նրա գույները իրենց խորին ակնածանքով, լեցու նրբությամբ եւ ճաշակով միայն գույններ չեն, ինչ որ վերացակված երանգներ չեն, այլ դրամատիկ դրամադրությամբ լուսես տվերային հոգեբանություն։ Հենց դրանով էլ Էդվարդ Մանուկյանի դիմանկարները իրենց ուրույն ու ընդգծված տեղ ունեն հայ դիմանկարային դժվար արվեստում։ Ահա ինչպես է բնորոշել ձեզ Վազգեն Վանատուրը, եւ ես գիտեմ, ես արդեն նախապես վայելում եմ ձեզ այդ հարցազրույցը, եւ համոզված եմ, որ հերուստադիտողը սիրով կմիանա մեզ, եւ հարցս այսպիսին է. Ուրեմն դուք նկարել եք բազմաթիվ երևելի մարդկանց, ինչպես ՍՍՄ-ի Կոմկուսի առաջին քարտուղար Միքայել Գարբաչովին, նկարել եք ժողովրդական արտիստ Վլադիմիր Մսրյանին, որի մոտ տպավորվել է որպես Պագանինի հրաշալի դերակատար, եւ միջև հիմա այդ տպավորությունը կայի մեջ, նկարել եք հայազգի տաղանդավոր գիտնական աստղագետ Վիկտոր Համբարձումյանին, ինչու՞ չէ նկարել եք համայնքում շատ հայտնի երևելիներին, հերուստալրագրողն Նոնե Ավետիսյանին,
նկարել եք Ռուդոլֆ Ռուդիկ Խաչատրյանը, Ռուդիկ Հովսեփյանին եւ Վահան Գևորգյանը եւ բազմաթիվ այլ գրողների եւ ես գիտեմ, որ այդ դիմանկարը նկարելուց մարդու ինչն է ձեզ ոգեշնչել եւ նաեւ հաճախ երևի պատվերներ եք ընդունել լուսանկարով նկարելու, որն է ձեզ ոգեշնչում բնորդից նկարելը լուսանկարներով եւ ինչն է ոգեշնչում բնորդի մեջ ձեզ բոլորից շատ, ինչն է ոգևորում? Գիտեք ինչ, բնորդից նկարելը ես ինձ շատ ավելի ազատ եմ զգում եւ ավելի ճիշտը դա է իհարկե։ Լուսանկարը դե պատվերային աշխատանքներ են, որ լուսանկարը պիտի նկարես այն ինչ որ կա եւ ոչ մի շեղում չես կարող, բայց երբ որ բնորդիդ ես նկարում, բնորդը արդեն քեզ տալիս է այն ինչ որ ուրիշ չի կարող տեսնել, դա միայն նկարիչն է տեսնում եւ զգում, այսինքն ինչպես կարող եմ ես տեսնել բնորդին, ինչպես կարող եմ ես վերարտադրել կտավի վրա բնորդին։ Այդ դեպքում ավելի հեշտ է բնորդից նկարել, ինչի համար, որտեղ ազատ ես։ Հետո ասենք կան չէ նկարիչներ, որ նկարում են, կարող է եւ նման չլինի, ասում են ես ենթ եմ զգում, ես ես ձևով եմ տեսնում այդ բնորդին, բայց երբ որ ֆոտոն են տալիս, այսինքն պատվերը պետք է շատ նման լինի եւ անգամ գույները պետք է շատ նման լինեն, այդ դեպքում չես կարող փախչել։ Դրա համար եմ ասում, որ բնորդից ավելի հեշտ է նկարել, քան ֆոտոից։ Եվ այսպիսի հարց, հաճախ պատվիրատուն կարող է սահմանափակել ձեր ազատությունը։ Պատվիրատուն միշտ փակում է սահմանը, ինչի համար, որ ասենք ես չեմ կարող իմ զգացմունքը դնել, իմ վրձինի հարվածը ունենալ, իմ գույնը ունենալ, այսինքն գույն, որ բնորոշ է տվյալ բնորդին։ Ֆոտոն տվել է, ասում է, որ չէ աղբյուր ջան, ես ուզում եմ այսպես ֆոտո, ոնց որ կա այդ ձևով նկարել, ես էլ պետք է նկարեմ իր քմաճույքով։ Բայց կան եւ իհարկե պատվիրատուներ, որ ասում են, չէ, ազատ, ինչ ուզում ես արա, այսինքն ուզում եմ, որ քո ձեռքի գործը լինի եւ դու որպես նկարիչ ինչպես ես տեսնում այդ մարդուն։ Այդ ժամանակ ես շատ ավելի ուրախ եմ։ Ես համոզված եմ, որ ձեզ տալիս են ազատություն, նկարը անխոսք ավելի շահեկան պետք է ստացվի։ Անշուշտ, յա։ Եվ գտնում եմ, որ մարդիկ, որոնք զբաղված են նկարչությամբ, պետք է ինչ խոսք ունենան աստվածատուրիկ շնորհք եւ ունենան վառ երևակայություն, եւ ուզում եմ նման հարց տալ։ Գիտեմ, որ շատ կարևոր է մանկությունը անհատի կյանքում եւ հատկապես ստեղծագործող մարդու կյանքում, եւ մանկության վառ հիշողությունները մենք տանում ենք մեզ հետ մինչեւ մեր կյանքի վերջը, եւ դա մեր ստեղծագործությունների աղբյուրն է, բայց մանկությունից մենք տանում ենք նաեւ սև եւ սպիտակ հիշողություններ, որ նստած են մեր ենթագիտակցականի մեջ։ Եվ հարցս այսպիսին է, որտեղից է գալիս Էդվարդ Մանուկյանը եւ ուր է գնում, խոսենք ձեր ակունքներից։ Էդվարդ Մանուկյանը Հայաստանից է գալիս, ծնվել եմ Հայաստանում, Կիրովականում, այժմյան Վանաձոր քաղաքում, 1946 թվականին։ Մանկուց միշտ սիրել եմ զբաղվել, 3-4 տարեկան եմ եղել, անդա խզբուզել եմ, այսինքն թղթերը մրոտել եմ, բայց արդեն 7 տարեկան հասակում նկարիչները սկսեցին նկատել իմ նկարելս, եւ 11 տարեկան հասակում գնացի նկարչական դպրոց, 4 տարի 2 տարում ավարտելով։ Դրանից հետո իհարկե զբաղվել եմ որպես ինքնուս, նկարել եմ շատ-շատ, ասենք, գործեր, բայց իմ կյանքում մի տպավորիչ պատմություն կա, որ ես 8 տարեկան էի, մի ռուս գեղանկարիչ ունենք մենք կողքի հարևան շքամուտքում, մի օր եկավ, պապայիս ասեց,
Ընկեր Մանուկյան, կարող եմ ձեր բալկոնից նկարել տեսարանը։ Մենք կենտրոնական տեղ ենք ապրում և անձրևային շատ գեղեցիկ տեղ էր։ Գիրովական անձրևային քաղաք է։ Պապասը դա, քանի որ ես սիրում էի նկարել, ասաց իհարկե, ինչու՞ չէ։ Եկա և գիշերային պեյզաժեր, գիշերային տեսարաններ նկարում անձրևից հետո, ամբողջ այդ ժամանակահատվածը, որ ինքը նկարում էր, ես կլանված նայում էի, թե ինչ է անում ես մարդը, ինչ վրդինի հարվածներ, ինչ գույներ և ինչպես է ինքը աշխատում այդ ներկապնակի հետ։ Մի խոսքով գանված ես նայում էի, երբ որ արդեն գիշերվա մեկն էր, մեկ անց կեսեր, ինքը հրաժեշտ տվեց, որ հաջորդ օրը պիտի շարունակի այդ գործը, թողեց այդ ներկապնակը, ամեն ինչ նկարը նույն տեղում, ու ինքը գնաց տուն։ Ես էլի գանված նայում էի նկարին, և պապաս ասաց, որ տղա ջան, վեր կաց քնի, ուշ է, ժամը երկուսն է, բան, ասի, օքե, գնացի իբր քնելու։ Քնելուց հետո, բանը, իրանք պարկեցին քնելու, ես նորից վերադառնում եմ էլի այդ նկարի մոտ, նստել եմ, նայել եմ և չեմ զգացել ինչպես եմ քնել, առավոտը, պապաս առավոտյան, որ վեր եկեմ, տեսնում եմ, որ աթոռի վրա պարկած, այսինքն աթոռի վրա նստած քնած եմ։ Նույն բանը այդ նկարիչին ասաց ինքը երեկոյան, որ եկավ, ասաց, ես նկատում էի, այս տղային զգուշ բանը մի քիչ ուշադի եղեք, հետևեք էլի, ես սպասում եմ լավ բան իրենից։ Ես մտածում եմ, որ դա ձեր ուղղության բարի հիշողությունն է, որ ձեզ ուղեկցել է ամբողջ կյանքում։ Եվ ինքը ինձ ասաց, որ Ռեպինի Գեղարվեստի Ակադեմիա և այլ այդ ժամանակից 8 տարեկան է, այդ ժամանակից իմ մեջ հիմք մտա, որ ես պիտի անպայման այդտեղ սովորեմ։ Հետաքրքիր է, ես կասեի ճակատագրական հանդիպում է եղել, և խոսենք ձեր կրթությունից, ձեր ծնողներից, և նաև լսել եմ, որ շատ հետաքրքիր տարբեր հոբիներ ունեք, կարծեմ բրնցկա մարդիկ եք, երգիչ եք եղել, մանրամասնեք։ Ծնողներս, մամաս իհարկե տնային տնտեսուհի էր, շատ բարի, կամեցող, պապաս եղել է պաշտոնյա, ամբողջ հայ գրքի գեներալնի դիրեկտորն է եղել այդ հայ գրքի։ Գիտեմ, որ ձեր հայրիկը դեռ կենդանի է և… 96 տարեկան է։ Եվ լսել եմ, որ շատ լավ հիշողություն ունի։ Չափից դուրս։ Եվ տրամաբանություն ամեն ինչը տեղում է։ Վերջը, դա հայրս ինձ շատ ոգևորել է իմ գործերում։ Ես, երբ որ նկարում էի, ինքը անպայման ինձ պիտի օգներ շրջանակները պատրաստելու, կտավները ձգելու և այլն, երբ որ ինքը անգամ արդեն անցավ թոշակի, ամբողջապես նվիրվեց այդ բանին, իմ շրջանակները, արտաքին շրջանակները, բոլորը ինքը սարքում էր և ոգևորում ինձ դրանով։ Հաճելի նման հայրիկ ունենալը և նրա այդ վառ հիշողությունը, երկարակեցությունը, թող այդ օրհնությունը ժառանգական լինի նաև ձեր վրա։ Եվ նկարեք և ուրախացնեք մեր համայնքին ձեր գեղեցիկ դիմանկարներով։ Ասեմ, որ ձեր դիմանկարների մեջ կա մեծ ձգողականություն, որտև երբ որ նայում ես, անընդհատ ուզում ես նայել, որովհետև դուք այնտեղ դնում եք ձեր եսը, ձեր ժամանակը և ձեր հոգումի մասնիկը, և դա է ձգողականության գաղտնիքը։ Ես արվեստանոցում ձեր իրականում վայելեցի ձեր հրաշք դիմանկարները և նաև մյուս նկարները, և ես խնդրեի օպերատորին, որպիսի հիմա ցույց տա հեռուստադիտողներին ձեր որոշ նկարները։ Tombe la neige, tu ne viendras pas ce soir. Tombe la neige, et mon cœur s'habille de noir.
c'est soyeux comme neige. Tout en larmes blanches, l'oiseau sur la branche pleure le sortilège. Tu ne viendras pas ce soir, me crie mon désespoir. Mais tombe la neige, impassible ma neige. La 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 la. Համոզված եմ, որ սիրելի հեռուստադիտողը վայելեց ձեր հրաշք նկարները, ճանաչեք մեր համայնքի մեծերին, ճանաչեք մեր տաղանդներին, դուք տեսակ, նկարիչ, գեղանկարիչ, դիմանկարների մեծ վարպետ Էդիկ Մանուկյանի նկարները։ Եվ դուք մոռացաք խոսալ Բրնցկամարտի մասին, երգի մասին։ Դե մինչև իմ շարունակելը իմ արվեստի ասպարեզում, ես ժամանակին իհարկե զբաղվել եմ Բրնցկամարտով, լավ ֆուտբոլիստ եմ եղել, սպորտային մարտեր, այո, եւ իհարկե երգել եմ մի 10-12 տարի էստրադայինում երգել եմ, դա ինձ համար հոբի էր իհարկե, բայց հետո արդեն զգացի, որ իմ արվեստը պետք է զարգացնել, պետք է գիտելիք ձեռք բերել, պետք է շարունակել իմ կրթությունը այդ իմ ասպարեզում արվեստես։ Եվ որոշեցի 23 տարեկան հասակում մեկնեցի Լենինգրադ, Սանկտ Պետերբուրգ, որտեղ դա իմ երազանքն էր եղել, որ պետք է ես հենց այդ տեղում սովորեմ։ Գնացի, ընդունվեցի Ռեպինի անվան Գեղարվեստի ակադեմիա, Լենինգրադ։ Իհարկե շատ մեծ բան տվեց ռուսական արվեստը ինձ, որովհետև պաստորեն արվեստների քաղաքում եք սովորել, Սանկտ Պետերբուրգը հայտնի է որպես բաց թանգարան երկնքի տակ, և նաև արվեստի մեծ դպրոց է։ Այո։ Եվ Էրմիտաժը։ Անշուշտ։ Եվ դա իհարկե այդ ընթացքը ինձ շատ բան տվեց, իհարկե գնալով թանգարաններ այնտեղ, ռուսական թանգարանը, որը որ իմ երազանքների, այսինքն իմ տարերքն է եղել, ինքը հենց Ռեպինը, որի նկարների առաջ ես պատիվ եմ ունեցել կանգնել, նայել ժամերով, ուսումնասիրել իրեն, և կարողացա ինչ-որ մի բանի հասնել, իհարկե։ Ավարտելուց հետո եկա Հայաստան, շարունակեցի իմ ստեղծագործումս, արվեստանոցով ապահովեցին, լավ արվեստանոց ունեի, այսինքն ժամանակս արդեն դրել է իմ ստեղծագործության վրա, ոչ մի, ասենք, ուրիշ բան չէի մտածում, պրոբլեմներ չկար, դե գիտեք, ստեղ փիլերը կամ մտածում ես ինչպես պիտի տանդ վարձը, բայց այնտեղ դեռ բան չկար, 12 ժամ նստի և աշխատիր, հատկապես սովետական շրջանը գտնում եմ, դա կամերային մի շրջան էր, որ բոլորս մեզ ապահով էինք զգում, չկար պատերազմ, և իրականում շատեր ասում են, որ դա ոսկե դարն է, բայց հարաբերական է, կարող ենք երկար խոսել այդ մասին։ Եվ նաև օրինակ ինչ անակնկալներ են եղել, մրցանակաբաշխություններ, որը կարող է ձեզ զարմացնել, անակնկալի եք եկել, խոսեք այդ մասին։ 61 թվականին, 61 թվականն էր, համաշխարհային կոնկուրս եղավ Մոսկվայում, այդ ժամանակ ես իհարկե փոքրուց զբաղվել եմ համուտ ձեռքերով, համուտ ձեռքերի աշխատանքներով, լոբզիկ է կոչում, սղոցով կտրում էինք, վազաներ էինք սարքում, ջահեր էինք սարքում, ամեն ինչ։ Հա, ռուսերը ասում են պրիկլատնոյի սկուստվը։ Ναι, պրիկլատնոյա, բանա,
Умелые руки. Умелые руки. Айо план. Хамуд зеркер. Хамуд зеркер. Եվ իմ իհարկե ուսուցիչս այդ լոբզիկի որոշեց, որ իմ աշխատանքները ստանա ուղարկի այդ միջազգային մրցույթին։ Եվ պատահական, ես չէի իմացել, կոմունիստ հերթը մի անգամ պապած դեպի ստանում էր, նայենք տեսնենք, որ իմ նկարը, իմ մասին գրված, տաղանդավոր նկարիչը եւ այլն, եւ իմացա, որ ոսկի մեդալի եմ արժանացել միջազգային։ Հաճելի անակնկալ է եղել։ Եվ հիմա ձեր թույլտվությամբ մենք ուրեմն եթերում կհնչի գովազդը, այցելեք Smile Makeover, նրանք կվերադարձնեն ձեզ ձեր ժպիտը, ինչպես իմը։ Smile Makeover of LA ատամնաբուժարանը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ունեն ատամների կոսմետիկ և վիրաբուժական, վերականգնողական և պրոթեզավորման խնդիրներ։ 15 տարվա փորձառությամբ արհեստավարժ բժիշկներ Գուրգեն և Աստղիկ Սահակյաններն ու նրանց հոգատար աշխատակազմը կանեն ամեն հնարավորը, որպեսզի դուք ունենաք առողջ և գեղեցիկ ատամներ։ Այստեղ տարածաշրջանի լավագույն գներն են Dental Implants $999, IVC Dation $650, Braces $3,990, Invisalign $4,500. Smile Makeover of LA. Ժպիտի վերականգնման կենտրոն։ Հստահեք ձեր ժպիտը նրանց։ Նկարչության պատմությունը դա ոճերի հերթականության պատմություն է, ուրեմն կլասիցիզմ, ռոմանտիզմ, ռոմանտիկ ռեալիզմ, նաև իմպրեսիոնիզմ, աբստրակցիոնիզմ եւ ինչու՞ չէ, կուբիզմ, պրիմիտիզմ։ Եվ այս բոլոր ուղղությունների մեջ դուք հավատարիմ եք ձեր իսմին, դուք հավատարիմ եք ռեալիզմին։ Ինչ է ռեալիզմը ձեզ համար և ինչն է ոգեշնչում ձեզ ռեալիզմի մեջ։ Ռեալիզմը հենց ինքը իր խոսքով արդեն ինքը ոգեշնչող է։ Ռեալիզմ, այսինքն այն ինչ որ տեսնում ես, զգում ես, քո զգացմունքը արտահայտում ես կտավի վրա։ Ռեալիզմի մեջ ես ամեն ինչ տեսնում եմ։ Ռեալիզմի մեջ ես տեսնում եմ և կուբիզմը, և աբստրակցիոնիզմը, իմպրեսիոնիզմը, դա ամեն ինչ։ Այսինքն բոլոր ոճերի արկայությունը։ Բոլոր իզմերը կան ռեալիզմի մեջ, որովհետև այդ ռեալիզմը ինքը գլոբալ է հասկացողությունը։ Ռեալիզմը ինքը չմեռնող արվեստ է։ Գիտեք ինչ, երբ որ ասում են աբստրակցիոնիզմ, կամ ժամանակակից արվեստ, ես գտնում եմ, որ արվեստը իրավունք չունի կոչվելու ժամանակակից, որովհետև ժամանակ իրավունք չունի, այո, հավերժական է։ Իսկ երբ որ ասում են ժամանակակից, ուրեմն պատկերացեք, որ մի 1 տարի հետո այդ նկարը էլ չես կարող տեսնել, չէ, նայել, այսինքն իր ուժը սպառվել է։ Դուք հավատարիմ մեկնեք, շատ նկարիչներ իրենց գործնեության ընթացքում իրենց ոճերը փոխում են։ Ես այդ հարցում դուք շատ հավատարիմ մեկնեք, եւ հետաքրքիր է, միջալոց Կարլ Մարքսը շատ հետաքրքիր բնորոշում ունի, որը նման խոսքեր ունի, որ երբ ֆորմալիզմն ու մատերիալիզմը միանում են իրար, ապա դա դարդարում է իսկական արվեստ, դա ռեալիզմն է։ Ես իմ բարերով որոշեց ձևակերպեցի դա, եւ արվեստի պատմությունը եւ մշակույթի պատմությունը տվել է հռչակավոր շատ նկարիչներ, հանճարներ, ինձ որպես ստեղծագործողի, որպես գրողի ոգեշնչել են շատ գրողներ, գուցե նրանցից ոմանք անմիջապես իմ վրա մեծ տպավորություն են թողել, ազդեցություն, ոմանք տարբեր են եղել, միայն ասենք թե խոնարվել եմ նրանց հանճարի առաջ, եւ խնդրում եմ, ասեք, համաշխարհային նկարչության մեջ որ նկարիչներն են ձեր վրա մեծ ազդեցություն թողել եւ ոգեշնչել։ Ռեբինի մասին մենք իմացանք արդեն։ Գիտեք ինչ, հիմնական ինձ համար դա Ռեբինն է։ Բայց ես ունեմ իհարկե էլի ցանկ ունեք երևի։ Դա ցանկը կա, դա Ռեմբրանտն է։ Իհարկե մեր հիմքը, մեր ոնց որ ասած նկարչության հիմք դրված մեր Լեոնարդո Դավինչին,
Միքելանջելո, նրա գծանկարները, որ ինձ ուղղակի հիացնում է։ Ասում են նման բան ասում, որ հենց վերածնդի ժամանակաշրջանում է ստեղծվել գծանկարի գիտական տեխնիկան և դրա հիմնադիրները Լեոնարդո դա Վինչին են, Միքելանջելոն և Ռաֆայելը։ Այո, այո, ճիշտ է, բայց հիմնականում դա գծանկար ասելը դա ինչն է, գծանկարը դա հենց հիմքն է նկարչության, եթե ես օրինակ գնամ մի ցուցահանդես մտնեմ, տեսնեմ այդ նկարիչի գծանկարները, արդեն այդ գծանկարով ես կարող եմ տպավորվել այդ նկարիչի ով լինելը։ Գծանկարը, եթե լավ չեղավ նկարիչի, ես չեմ կարող ընդունել, որտեղ հիմքը դա է, ամեն մի շտրիխը դա վրդինի հարված է, ամեն մի, այսինքն պատկերացեք, որ եթե գծանկարի մեջ կարողացար դու գույն ցույց տալ, գույն, դա հիմնական բանն է դա, ես իմ աշակերտներին էլ եմ ասում, դուք պատկերացրեք, որ երբ որ սև սպիտակ նկարում ենք մենք, ինչու է ասում, ո, ինչ հետաքրքիր է, իսկապես ոնց որ մետաղ լինի, այ, մետաղ ենք նկարում և ցույց ենք տալիս այդ մատերիալը, ինչի թե պատրաստված, նյութը, դա նրանց է, որ դու ճիշտ ես կարողացել սև մատիտով տեսնել այն գույները, ինչը որ գույն չի, բայց գույն ես դրել դու, այ, սա է հետ, սև մատիտով պետք է հասցնես այն աստիճան, որ նայողը զգա գույնի տարբերությունները։ Հիմա ես օրինակ ասեմ, երեք հատ խնձոր դնենք, կարմիր, կանաչ և դեղին, եթե ես ասենք այդ երեք գույներով առարկաները ես նկարեմ, մոտավորապես դուք կզգաք, որ դեղին է, կարմիր է և կանաչ է, սև մատիտով։ Այսինքն լույսի և ստվերի խաղի միջոցով։ Լույսի, ստվերի խաղի միջոցով և տոների միջոցով, տոները։ Տոների հաջորդականությանը։ Այո, այո։ Հետաքրքիր է, շատ հետաքրքիր միտքեր ինձ համար և նոր միտքեր։ Եվ նման հարց եմ ուզում տալ, ամեն մի էմիգրանտ ունի իր պատմությունը և ինչպես եք հայտնվել Ամերիկայում։ Ճիշտ ասած, երկու անգամ եղել եմ Ամերիկայում որպես տուրիստ, և այդքան է ցանկություն չեմ ունեցել, որ գամ Ամերիկա, բայց երկրաշարժը կարողացավ ստիպել, էլի չէր ստիպի, բայց երբ որ զգացի, որ չէ, երկիր արդեն քանդվում է, էլ հնարավորություն չեն ունենա մարդիկ ունենալ են, ինչ-որ պետք է ունենան, նկարության հանդեպ ես այնքան մեծ սեր ունեի, որ ես զգացի, որ կարող եմ կորցնեմ իմ արվեստս։ Այո։ Եվ կորցնեք ինքները ձեզ, դեմքը, այո, որոշեցինք գանք Ամերիկա, 90 թվականին եկանք, և իմ դիմանկարիչ լինելը շատ օգնեց ինձ, որ ես կարողացա հենց 20 օր հետո հայտնվել այն ընկերությունում, որոնց, այսինքն անում էի այն գործերը, պատվեր էի ընդունում, որոնց վերադրսի աշխատանքներն էի անում ես։ Ես կասեմ, որ ձեր էմիգրացիան հաջողակ է դասավորել, որովհետև սովորաբար մարդիկ գալիս են և ի սկզբանե զբաղվում են այլ աշխատանքներով, ընդունված են սևագործ աշխատանքներով, միջև կարողանում են հաստատվել իրենց մասնագիտության մեջ, և ինչ կասեք ուրեմն նոր սկսվող արվեստագետներին, ինչ խորհուրդ կտաք։ Մեծ խորհուրդներ կուզեմ տալ, բայց դա շատ ժամանակ խլի, բայց ամեն դեպքում ես ցանկանում եմ նոր մտնող արվեստի ասպարես մեծ աշխատասիրություն, չափից դուրս մեծ աշխատասիրություն, զգալ գեղեցիկը, երբ որ արվեստի մեջ ես մտնում, դու չես կարող դրանից հետո, չէ՞ որ ինքը գեղեցիկն է պահանջում, գեղեցիկից հետո չես կարող տգեղը նկատել, ընդունել, ամեն դեպքում ես կուզեմ, որ իրոք ամեն ոք զբաղվեն արվեստով, չեմ ասում դառնան նկարիչ, բայց երբ որ վերցնում ես վրդինը, նստիր աշխատիր, կարևոր չի, որ դու պրապորցիաները տեղը լինի, գույները տեղը լինի, զբաղվիր, և դա քեզ կտա մեծ բավականություն, և հոգեպես լավ կզգաս,
եւ դու կզգաս որ ինչ որ մի բան քեզից հետո թողեց իր հավիտենական կյանքը ես համարում եմ մարդու աշխատանքը հետագայում իրենից հետո մնացող որովհետեւ իրենից հետո որ գործը մնում է անունն էլ է մնում այսօր Լեոնարդո Դավինչին բոլորի տանը ապրում է անխոսք Լեոնարդո Ռեմբրանտը բոլոր նկար Վան Գոգը եւ այլն բոլորն էլ ապրում են Եվ քանի դարի անցել նրանք ապրում են։ Հավիտենական կյանքը դա է։ Ես հասկացա, որ նկարչությունը եւ մեծ արվեստը, նորին մեծություն արվեստը դա ձեր կուրքն է։ Այո։ Եվ շատ հետաքրքիր էր հարցազրույցը ձեզ հետ, ասեմ, որ տարիներ առաջ ես առնչվել եմ Հայաստանի ժողովրդական նկարչուհի Մարիամ Ասլամազյանի հետ եւ նրա արվեստանոցում զրույցներ եմ ունեցել եւ նկարել է ինձ։ Եվ հետաքրքիր զգացողություն ունեմ հիմա ձեզ հետ խոսալուց, կարծես թե այս տարիները գլորվել են հետ, եւ ես նորից ինձ երիտասարդ եմ զգում, ինչպես այն ժամանակները։ Եվ անպայման ուզում եմ կարդալ, մի քիչ երկար է, բայց ուզում եմ կարդալ Վահե Մելիքյանի հրապարակախոս լրագրող մշակութային գործիչ Վահե Մելիքյանի խոսքերը նկարիչ դիմանկարների մեծ վարպետ Էդվարդ Մանուկյանի մասին։ Տարիների հեռավորություններից եկա, տեսա եւ հաճելիորեն զարմացա, որ երկրացից չի տարվել Հայաստան լեռնաշխարի ու նրա մասնիկը հանդիսացող մեր ծննդավար Կիրովականի ճգնաղբնությամբ նախընտրել է դիմանկարչությունը եւ ճիշտ է արել։ Քանզի յուրաքանչյուր մարդ ունի իր բնությունը, մայր բնության նման գրավիչ, պարզ ու շիտակ, խեն թուխելար, ի վերջո նաև չբացահայտված լիարժեքորեն։ Իսկ մարդուն ընթերցել, վրցնելը, սուր դիտողականությունից և արհեստավարժությունից բացի, ամենից առաջ պահանջում էին հոգու խորքը թափանցելու շնորք ու կարողություն, ինչ է դու Էդվարդ Մանուկյանին Աստված տվել ու չի խնայել։ Ես հպարտ եմ, որ իդեմս նրա մենք այսօր ունենք Լորեցի Ռեպին, որը ռուս հանճարեղ նկարչին համարելով իր ուսուցիչը չի կրկնում նրան։ Չի կրկնում նաև այլ երևելիների։ Էդվարդը զուգահեռվում է նրանց հետ, իսկ երբ զուգահեռները հատվում են, ապա հատվում են տարբեր հարթություններում, որտեղ մեր Լորեցին առանձնանում է արտահայտչագծի շեշտադրությամբ։ Ես հպարտ եմ նաև նրա համար, որ տարիներ շարունակ ապրելով Ամերիկաներում գեղագիտորեն կրթում է տարբեր տարիքի եւ նախասիրությունների մարդկանց, հայեցի դաստիարակում հարյուրավոր երեխաների, այդ թվում եւ այլազգիների, որոնցից շատերը գերվել են դիմանկարչությամբ, իսկ ոմանք շարունակում են առնչությունները բարձագույն ուսումնական հաստատություններում, ԱՄՆ-ի եւ Եվրոպայի արվեստի ակադեմիաներում։ Փառք ու պատիվ քեզ։ Իմ Էդիկ ախպեր, վրցինդ, վրցնիդ զորություն, դյունատ երմակ մազերիդ արևշատություն։ Մեր ապրերի կյանքում իրար պահել, պահպանելու համոզվածությամբ շատ ջերմ, շատ անկեղծ եւ շատ ճիշտ բնութագրող խոսքեր ձեր մասին, պարոն Մանուկյան, եւ հակիրճ կուզենայի վերջում ձեր սրտի խոսքը մեր ժողովրդին եւ Հայաստանի ներկավիճակը եւ լսում եմ ձեզ։ Ես կցանկանամ ինչպես բոլորը կցանկանան իհարկե առաջերդին խաղաղություն լինի մեր Հայաստանին, արևշատություն եւ բոլորը թողուն լինեն երջանիկ, արվեստի գեղեցկությամբ լցված լինեն։ Ինչ ասեմ, դա անգամ հուզվում եմ, երբ որ ես Հայաստանի մասին խոսում եմ։ Ես ձեր հուզմունքը։ Թող բոլորն էլ լինեն առողջ, երջանիկ եւ կապույտ երկինքի տակ ապրեն։ Այո։ Խաղաղություն Հայաստան աշխարհին, խաղաղություն մեր սահմաններին եւ թող տիրոջ սերն ու խաղաղությունը, որը բարձր է ամեն ինչից, սիրելի հերոստատուտող, իշխի մեր հոգիների վրա, մեր սրտերի վրա, եւ այսօր մեզ հետ էր
շատ հետաքրքիր նկարիչ, դիմանկարների մեծ վարպետ Էդվարդ Մանուկյանը, շնորհակալություն ձեր անմիջական հետաքրքիր զրույցի համար։ Ես ըմբոշնեցի ձեզ հետ այս զրույցը և համոզված եմ հեռուստադիտողը նույնպես։ Շնորհակալություն։ Նորին մեծություն արվեստը մեզ տանում է մի բարձր տեղ, որտեղ իշխում է վեհն ու գեղեցիկը։ Ձեզ հետ էր ԱՄՆ-ի Հայ գրողների միության վերնատան հյուրերը հաղորդաշարը և հաղորդումը վարում էի ես, արձակագիր Մարգարիտ Դերանցս։ Միջև նոր հանդիպում։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։